Այս մարդը շատ է մտածել իր երկրի, իր ժողովրդի, արցախցիների մասին, բայց ինչ-ինչ պատճառներով նա կյանքից հեռացավ, դեռ պարզ չէ, ինչ եղավ։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայացնում ենք ուշագրավ տեսանյութ, տեսանյութը տարածեք և դիտեք ոչ վերջ։ Տասը թվին գրեցի ու սկսի ստեղծել։ Դասնակցել ու գրեցի Արգենտինա, Բրազիլիա, անդերյակ լավ պոզիցիաներ ունենք։ Սա ուժը սկսիք պատրաստել, ծախսեր տարանք, Լիբանոն, Սիրիա, ժամանակ անիշանգի սրընդը, Ֆրանսիա, Շվեյցարիա, Հակոբ Ավագյանն է։ Կրկաս ինքը տղաոն է, որ ծառայել է, ծառայությունը ծեկել է։ Պոտենցիալ պաշտպան է մեր հայերի։ Ոչ իմ, ընդա 3,500 հայա, Շվեյցարիա, Ժնև, 3,500 հայա։ Գոնե 100 հոգի ունի, 50 հոգի ունի, որ ծառայել են, տղամարդիկ, էդ էլ հերիք է։ Եվ ես ուզում եմ 11 տարին 21-ին Հայաստանի Հարավային Ազատության շկերտ է, ու ասի կալոնեքով 50-50, 50 արգենտինցի, 50 ուրուգվայցի հայ, իրան զրոշակներով խոսացել է CNN-ի հետ, Եվրանյուզի հետ, որ այդ ամեն ինչը ցույց տան 2-3 րոպե, և ինտերյու եկալ են, օրինակ 52 զրոշակներով գնում են, ասեմ ձեզ անկեղծ, սա հայեր են, ուզում է բախցնել, որ եթե մեր պատմական վտանգը լինի, մենք կօգնենք ոչ եղբայրական, ազերբայջանական կոչվո ժողովրդին, եթե թուրքմենները թողնեն, անցնի Կասպիսովը և վերադառնան իրանց պատմական հայրենիքը Մոնգոլիա, որտեղ իրանք եկել են։ Այդպես խոսքերը ոչ թե հոգիկ, հասկանում եք, բայց ճշմարտությունը։ Մենք թուրքմենների հետ բանակցենք։ Եթե ուզում ես իմանաս, ես ծանոթ եմ թուրքմենների պրեզիդենտի հետ, ինքը մի օրին ասաց, իրանք վեճ ունեն այդ նաֆտային հանքերի, հա, Կասպիսովում, ինքը ինձ ասել է, եկել էր Նյու Յորք մանդարինում ամանում, ես էլ ընդե տուն ունեմ, պրայվետ մանդարինում, ասել է, թե, լյով, եթե մենք սկսենք, դուք ես տով ինձ սկսենք, բայց այդ պոտենցիալը կտի Դեմոնցը դուք ասեցիք, բայց իրանց մոտ ժամանակ չկա, այդ գիտեք ամենը անդուրեկան մոմենտը, որ անկուշտ են, ուժեք միլիոնատեր դարակ, դեք շտացեք, էլ միլիարդատեր ուզում ես ասել, միլիարդատեր ախկար ժողորդի մեջ, էդի ռեկորդը, որ մեր պարտկա արտակին 4 միլիոն 800 միլիոնը։ 4 միլիոն, միլիոն, ասի Ռոբերտ, թող այդ արտակին պարտկը պագի, այդ ժամանակ ոչ 6 դոլար կարելի է բարձրացնել, այլ 160 դոլար տոչակը, որ մարդիկ կարգին ապրեն, երբ դու կլնես հերոս 1000 տարվա։ Այլ որդի համար, ակատակել էր համարից, ակատել պենց մնայել է, մինք լավ թոշակ կտանք, ես անդնական թոշակ կտանք 2000 ամիս, հետի հետիք է, Հայաստանում սովոս չի մնա, չտի չեմ ասում, հիմա ես ուզում եմ, ինչ ասեմ, որ մեր դիասպարայի հնարավորությունները այս կոմիտեի միջոցով, որտեղ ասում եմ, անվտանգությունը ազգի ամենակարևորնը, մի կտոր հացը չէ, անվտանգությունը, ես անկերծ ասում, իմ մասին մտացել եմ շատ վտանգ մեր պատության մեջ կար, դաժը 15 տիվը ամենը, բայց այս օրվարը ամենավտանգավորնը, ռուսները ծախեցին զենքը, բան, հարձակվող զենքը, և մենք իրանց բարեկամներն ենք, ստրատեգիկ։
Etti, բայց ռեզուլտատ ոնց է դասում։ Արդյունք։ Արդյունքը մեր կառավարության, իրանց պոլիտիկայի։ Եվ միջև պրեզիդենտ դառնալը անձամբ խոսացել եմ, ասի, երկրի վրա ստեղծել ժողովրդի վրա, թե մեկին, թե երկուսին։ Ես շուտվանից գիտեմ, հարաբարցեմ։ Ասում եմ, որ դուք ժամկետը որ վերջանում է, արեք հանգիս փողոց դուց գաք, առանց security, մանգակ, ասում եմ, խիտ չեն կարա տենց մանգակ, ասի, եթե գող ընեք, չեք կարա, որտեղ կամ կտկեն ներեսին, կամ քարով կտան կապքին, գիտեք, չէ, կվախենակ ու սաղ կյանքը մեջև գերեզմանը պտի 20-30 հետևից մարդ գնա, որ իրենց կարան պաշմանեն, ասի, հետի նպատակը չէ կյանքի, որ տենց ապրի, կնդրեցի, բայց չգիտեմ ինչ է պատահում, ինչու տենց պրոբլեմները սերտորել են, ու ասեմ, շարունակ եմ էտ կոմիտե վետերանները, ես շգերտին ուզում եմ, որ մասնակցեն, հետո էտի մեզ սարսա, էտ ֆորում եմ պտի արդնեի Արգենտինի բանակի, Ուրուգվայի, Լիբանանի, Ֆրանսիայի, իրանց զենքը պտի արդնեի, որ իրանք պարադով անցնեն Ստիպանակեր, և կատեգորիկ, պես կտրականապես, Սերժը և սա ղեկավարությունը դեմ էր, ճիշտացած ես ուժը Արգենտինայում արա, շորերը, զենքը, ամեն ինչը, մի քանի երկրում ուժը ծացվեցինք են, թուրկական պրոտոկոլներից հետո, որտեղ թուրկական պրոտոկոլներից հետո, իրանք հեկավարությունը Հայաստանը չի ուզեց, որ կազմակերպ պած դիմորական ուժը մի։ Ասում եմ ինչու, դուք պիտի ուրախ ունեք, որ Հայաստանին տող ուտը, աշխարը տող տենա, որ մենք պատրաստ ենք պաշտպանել մեր հայրենիքը, ամեն ձևով, ստե ամանջ էլ չկա, ես չի կարելի, եթե ճակատագիրն է Հայաստանի, մենք ամեն ինչն էլ կօգտագործենք, հավատան չէ, որձոր ընտանիքը պիտի փրկես, էլ ինչ ասել, ես չի կարելի, ես կարելի, ամեն ինչ կարելի, փրկելու համար հուարեն։ Երկրորդը կատեգորիկի դեմ են, ու իմ սաղ գործը հենց հենած ջուր, երկու տարի, հետո ես հիվանդացը, երկու տարի ոչ իման չէ կարել, բայց այդ իդեյան հնա ողջ է, պիտի օգտագործենք, ես ուզում եմ, որ ձեր կազմակերպությունը, այս կոնֆերենսը անանում արա, կոնկրետ գործով զբաղվենք, պատրիոտիկ, այդ է ավելի կարևոր է, քան թե ֆինանսական հարցերը, էկոնոմիկայի հարցերը, այսօրվա օրը շատ վտանգավոր է։ Մենք բոլորս պատրաստ ենք, այդ որ ասեցիր ավելի կարևոր է, քան ֆինանսականը, քո ֆինանսավորման դեպքում մենք բոլորը կոզեմորներն ենք։ Չէ, մենք կոզեմորներն ենք, և ամբողջ դիասպորան։